Այ Միամի 10 ջղայնանանք տանք դրանցից մեկնում մեկին սատկացնենք։ Մեզ մարդասպան չասեք։ Դա ինքը ձևակերպելա որպես մահվան սպառնալիք։ Իմեջում, Facebook-յան իմեջում, այո, հա, իմեջում։ Ապրիլի 5-ին ես երբ որ նայեցի իր ելույթը, ես իջնում էի այդ ժամանակ զանգակատան դիսկերից եւ իմ առաջին հենց ուղիղ եթերն եղելա կամազի մեջից դիսկերից իջնելուց, որ ես արձական։ Այո, երկու օր անընդմեջ իրար հետևից հրավիրել եմ ոստիկանություն ու ես եղել եմ ոստիկանությունում։ Նույնտեղ բացատրագիրներ, դե բնականաբար մեր օրինապահ մարմինները ոնան որպես արդեն քաղաքացի պետք անդածք տային այդ գործին, բայց կոնկրետ իմ վրա ողոք է գրել, որ ես իրան մահվան սպառնալիք եմ ներկայացել ու մենք այսպես բոլոր կանգնածներս իրանց համար պոտենցիալ, ասենք, կիլերներ ենք, որոնք կարող ցանկացած պահի իրանց խփենք սպանենք։ Չենք որ Եփրեմ Մարկարյան արտիվ 30 արատ մահապարտների հրամանատարի տեղակալ։ Եփրեմ Մարկարյան մեր ազգի ճակատագրի խաղացողների համար, այո, մենք կդառնանք կիլերներ, որովհետև ես չեմ ուզենա, չեմ ցանկանա իմ թոռը, իմ թոռնիկները, իմ երեխաները այդ ճանապարհով հանկարծ փորձան են գնալ, նրանք գայթակղող, մի վարկյան անհարմար է։ Լրագրողը հարց տվեց, մի վարկյան, պայքարը բնականաբար լինելու է, որովհետև չես կարա դու հանդուրժես մի բան, որը որ քո գենի մեջ չկա, քո դաստիարակության մեջ չկա։ Մենք ամբողջ աշխարհում հպարտանում ենք մեր հազարամյա պատմությունով, մեր մշակույթով, մեր հայ տեսակով, իսկ այսօր դրանք կարան շատ հեշտ ու հանգիստ ոտնահարել։ Հետո դրանք բոլորը երևի ծախված ադրբեջանական լրտեսներ են, դա զինված ուժերը թուլացնելու մի միջոց է, պետական միասնությունը թուլացնելու մի միջոց է, ինչի՞ չէ նաև դավադրանք կարող է լինի, ասենք, վարչապետի դեմ կամ իշխանության դեմ, այսինքն Սորոսի ընդունելը դա յուրաքանչյուր հայի մեղք է։ Դուք գիտեք, որ քահանաներս, հայոց քահանաներս կատարում ենք ձեռած մաշտոցով մեր բոլոր արարողությունները։ Ձեր տները օժնում ենք մեր ձեռած մաշտոցով։ Ձեր ու մեր բոլորի զավակներին կնքում ենք ձեռած մաշտոցով, պսակում ենք ձեռած մաշտոցով։ Հիմա ուշադրություն, ձեռած մաշտոցի մեջ մենք մի կարգ ունենք, որը կոչվում է ջրօրհնեքի, ջրհորի օրհնության կարգ, ջրհոր, այսինքն այն ջրհորը, որ ամբողջ գյուղը, թաղամասը գործածել է, երբ որ մի լեշ ընկնում է ջրհորի մեջ, լեշը հանում են, բայց ոչ ոք այդ ջրից չի խմում, որտեղ մի տեսակ հակակրանք են զգում դրա նկատմամբ։ Ուստի մեր սուրբ հայրերը մշակել են, որպեսի հատուկ քահանա խաչով ներկանա, օրնի նախ այդ ջրհորը, սրբագործի տիրոջ անունով, այո, եւ այնուհետեւ վայելենք բոլորս։ Ուրեմ խորհրդարանը մեր ամբողջ ազգի օրենսդիր իշխանությունն է, այո, եւ եթե խորհրդարանից օրենքներով պիտի պղծեն մեր երկիրը, ուրեմ մեզ համար անընդունելի է, ուրեմ այսօր ներկայացել ենք, որպեսի խորհրդարանից սրբագործումը սկսենք, այո, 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 ուրեմ մենք սպասում ենք մեր հարգարժան ազգային ժողովի նախագահին, որի դա մեզ հրավիրի ներս, կամ եթե ոչ պատասխան տա, ես Տեր Հազար քահանա Պետրոսյանն եմ, Արատյան հայրապետական թեմի բյուրաբանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու հոգևոր հովիվն են։ Հիմա ուշադրություն, ձեռած մաշտոցի մեջ մենք մի կարգ ունենք, որը կոչվում է ջրօրհնեքի, ջրհորի օրհնության կարգ, ջրհոր, այսինքն այն ջրհորը, որ ամբողջ գյուղը, թաղամասը գործածել է, երբ որ մի լեշ ընկնում է ջրհորի մեջ, լեշը հանում են, բայց ոչ ոք այդ ջրից չի խմում, որտեղ մի տեսակ հակակրանք են զգում դրա նկատմամբ։ Ուստի մեր սուրբ հայրերը մշակել են, որպեսի հատուկ քահանա խաչով ներկանա, օրնի նախ այդ ջրհորը, սրբագործի տիրոջ անունով, այո, եւ այնուհետեւ վայելենք բոլորս։ Ուրեմ խորհրդարանը մեր ամբողջ ազգի օրենսդիր իշխանությունն է, այո, եւ եթե խորհրդարանից օրենքներով պիտի պղծեն մեր երկիրը, ուրեմ մեզ համար անընդունելի է, ուրեմ այսօր ներկայացել ենք, որպեսի խորհրդարանից սրբագործումը սկսենք, այո, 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 ուրեմ մենք սպասում ենք մեր հարգարժան ազգային ժողովի նախագահին, որի դա
Կամ եթե ոչ պատասխան տա։ Միանում եմ։ Ես Տեր Հազար քահանա Պետրոսյանն եմ։ Արատյան հայրապետական թեմի բյուրաբանի Սուրբ Գրիգոր Լուսավորի եկեղեցու հոգևոր հովիվն եմ։ Բոլորս միանում ենք հոգևոր հովիվի։ Ներկայությունը բոլոր հավաքածներին։ Ներկայությունը մեր պատգամավորների եւ խորհրդարանի նախագահային գոնիկների արմատները շատ խորն են։ Հիմա մենք դերոր գորել եւ եւս մեկ հոգով 3 հոգով կմտնենք քանի հոգով 3 հոգով ասա 3 բա մեր դպիրը դալի չի դալի չի բարու չախելա նմանատիպան չի կարող լինել չի կարող հաց պապան տարածքա նմանատիպան չի կարող ինչեւ այնտեղ այո այո լավ Եղա, քանքսը, ո՞վ է ուրա դեր հայտը։ Հավի գնա։